Սոսարքսյանի անվան համազգային թատրոնը վերջերս բոլորի ուշադրության կենտրոնում էր իր ոչ թատերային կրքերով։ Նախկին ղեկավարության հետ ունեցած խնդիրները մշտապես հաստատությանը քննարկումների կիզակետում էին պահում։ Նախ աշխատակիցները ընդդիմացան տնօրենի և միաժամանակ գեղարվեստական ղեկավարի պաշտոնում նշանակված Վիգեն Չալդրանյանի դեմ, ինչի արդյունքում տնօրենի ժամանակավոր պաշտոնակատար նշանակված Արման Նավասարդյանը, իսկ գեղարվեստական ղեկավար Նարինե Գրիգորյանը։ Օրերս մշակույթի նախարարությունում տեղի ունեցած մրցույթի ժամանակ թատրոնի տնօրեն ընտրվեց Արման Նավասարդյանը, որքանով էր ճիշտ ընտրությունը։ Հայաստանի Հանրապետության վաստակավոր արտիստ դերասան Դավիթ Հակոբյանի խոսքով Արմանը այս 6 ամսվա ընթացքում ապացուցեց, որ կարողանում է կազմակերպել վարչական աշխատանքները։ Բեմադրվել է նաև 3 նոր ներկայացում՝ հաղթանակի գենեզիսը, ճշմարտությունը, մինուս 2-ը։ Մենք շատ ճիշտ ընտրություն ենք կատարել, ես չեմ փոշմանել։ Ցավում եմ, որ ինքը համապատասխան ավելի քիչ է զբաղվում արդեն իրենով որպես ստեղծագործող մարդ, բայց որպես դերասան երկու ներկայացումում զբաղված է, հաստատ շատ ավելի լայն զբաղվածություն կարող են ունենալ, և ոչ միայն թատրոնում, այլև կինոյում, ոչ միայն հայկական կինոյում, այլև ռուսական։ Կարծում եմ, որ ամեն ինչ կընկնի իր տեղը, մեր աջակցությամբ ինքը կհասցնի զբաղվել։ Թատրոնի գեղարվեստական ղեկավար Նարինե Գրիգորյան իր խոսքում ընդգծում է. «Տաղանդավոր մարդիկ տաղանդավոր են ամեն ինչում, իսկ Արմանն այդպիսին է. Եվ եթե իր աշխատանքն ավելի շատ ստեղծագործական է, ապա Արմանի պարագայում թղթեր են օրենքներ ու կանոններ, ինչից նա լավ է գլուխանում»։ Կարելի ունենալ միլիոնավոր գաղափարներ, բայց դրանք այդպես էլ չիրականացած մնան, երբ երկու հոգի ղեկավարելիս իրար չեն հասկանում, բայց մեզ մոտ այդ տանդեմը իսկապես փայլուն է ստացվել մեր հյուրախաղերը և հայ համայնքի համար Բեյրութում 2 անգամ գնացին, և հետո նաև Մոսկվա, հետո արդեն ռուսական փառատոններ, արդեն թատրոնը ամբողջովին շնչում է, իր ծանոթություններն է, որ բացվում է այսքան ճանապարհ։ Մրցույթի 50 հարցի ճիշտ պատասխանած Արման Նավասարդյանը նշում է, կազմակերպչական ու ստեղծագործական բարձր ցուցանիշներ են գրանցել այս ամիսների ընթացքում, հետայսու կջանան այդ ցուցանիշներն են ավելի բարձրացնել, իսկ առաջիկայում մի շարք ծրագրեր կան ու խնդիրներ, որոնք պետք է լուծվեն։ Ամենակարևոր խնդիրը այս պահին գտնել մարդկանց, գտնել հովանավորներ, ովքեր միջոցներ կտրամադրեն, որպեսզի մեր նոր շենքի համար հայթայթենք մասնագիտական, այսպես ասենք, սպեցիֆիկ սպառազինությունը, լույսը, մեխանիզմը, մեխանիզացիան, այսպես ասենք, բեմի հարդարանքը և այլն և այլն։ Իսկ ինչ վերաբերում է բեմական կյանքի և վարչարարության համատեղմանը, դերասանն ասում է. Շատ դժվար է դա, հիմա այս պահին մենք փորձեր ենք անում, ու այդ փորձերն էլ ես զբաղված եմ այս աշխատանքներում, դեպ ստում եմ էլ հեշտերից, հասցնում եմ, փորձում եմ հասցնել։ Տնօրենի պաշտոնում իր թեկնածություններ առաջադրել նաև դերասան Ստեփան Ղամբարյանը, ով չէր ներկայացել մրցույթին, քանի որ թալանել էին նրա բնակարանը։ Տխուր էր այդ արդիվ, բայց ուրախ էր ընկերոջ հաջողության համար։ Եվ որ մեկը էլ որ անցնեինք, օրինակ, դա միայն դեպի թատրոնի շահերից, եւ մեր յուրաքանչյուրը աշխատելու էին թատրոնի համար։ Արմանը շատ լավ տնօրեն է, ոչ միայն տաղանդավոր դերասան, այլ նաև շատ լավ տնօրեն է, ինքը զգաց ամիսների ընթացքում ապացուցեց, որ ինքը իսկապես արժանի է այն մասնա, որը պետք է ունակի ղեկավարել համազգային թատրոն։ Թատրոնի աշխատակիցների հետ զրուցելիս պարզ է դառնում, որ Արման Նավասարդյանի տնօրեն նշանակվելը նոր սկիզբ է թատրոնի համար, իսկ առաջիկայում նոր ներկայացումներ են, նոր դերեր։